Լոռու մարզի Աշոտ Աբերթաղամասի խնդիրների մասին չեն դադարում բարձրաձայնել բնակիչները, հույսով, որ մի օր էլ իրենք սեփական քարաշեն բնակարաններում ապրելու հնարավորություն կունենան։ Թաղամասը հիմնվել է 88-ի երկրաշարժից հետո, բաղկացած է երկհարկանի փայտե 24 բազմաբնակարան շենքերից, որոնք վաղուց բնակվելու համար պիտանի չեն։ Իմ սենյակը քեզ կամտնեմ, ընկնում եմ պադվալը, եկեք ստուգեք, ես խնդրում եմ, եկեք տեսեք, որ ես ճիշտ եմ ասում։ Մեկ անգամ ևս բողոքելու առիթը թաղամասում օրերս բռնկված հրդեհն է եղել, թեպետ ժամանակին այն մարել են և ոչ ոք գրեթե չի տուժել, այնուամենայնիվ Աշոտ Աբերթի բնակիչները նշում են, որ նման պայմաններում ապրելն արդեն իսկ աղետ է։ Վառեն, որ ջուրը բաց լինի, բայց այն եկել այն գագաթնակետին, որ շենքն ա բռնկվի։ Մենք էլ զորով մեր հարևանների ուժերով ու հետո էլ բանի պաժարնի զանգելով մեր տունը ծակել են, պոլը քանդել են ու բան են արել, պաժարը անջատել են։ Աշոտ Աբերթ թաղամասն անցած տարի գազաֆիկացվել է, այստեղ հսկայական ներդրումներ են կատարվել, սակայն բաժանորդ չկա։ Բնակիչների խոսքերով նեղած տնակներում գազ ունենալը անիմաստ է։ Թաղամասում բնակվում է 296 ընտանիք, այս ընտանիքների անլուծելի խնդիրների մասին տեղյակ են կառավարությունում, սակայն դեռևս նրանց համար որևէ լուսավոր տեսլական չկա, ինչին այնքան սպասում են Աշոտ Աբերթցիները։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։